Ben sektan. Daha iyi saçkane. Sen sapına iyi sektane. Yer bolor et sektan nere? Mes sektan denasın. Burada Hristos nasıle? İlenz annele peki denen zirbra. Yer kapatıcım aşkarı kiner vur duk sektan dek. Vurulete duk kıtnavum et ays aşkarı samana pak taratskum. Yer duk sıranız dur spançek desko. Բայց մենք սեկտանտ չենք, որովհետև մեր մտածելակերպը հավիտենական է, մենք չենք սահմանափակվում, որովհետև մեր ծգտումները աստվածային են, որովհետև մենք ոչ մի սեկտայի չենք ենթարկվում, հապա մենք Աստծո մեջ ենք, հավիտյանս հավիտենից, եւ ոչ մի տարածք մեզ չի կարող վերածել սեկտանտի, որովհետև մենք աստվածային հագուցումներով ենք լեցվում, իսկ դու աշխարհ դու սեկտանտ ես, աշխարհի ամենամեծ սեկտան քոնն է, որ պարփակված ես քո աշխարհի մտածողության վրա, եւ ասում ես տեսնում, որտեվ սեկտայի մեջ ես։ Հիմա իմացար, ով է սեկտան։